Սիրիայում քրդերը թուրք զինվորների կյանքը վերածել են դժոխքի։ Հայտնի են մանրամասներ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հայտնել է սիրիական Իդիլբում իրականացված հարձակման հետևանքով 2 զոհերի եւ 3 թուրք զինծառայողի վիրավորվելու մասին։ Սիրիայի քրդական ուժերը, որոնք Անկարան համարում են ահաբեկիչներ, հերթական անգամ Սիրիայում հարձակվել են թուրք զինվորականների վրա։ Հարցակման հետևանքով սվանվել է 3 թուրք զինվոր, եւս 3-ը ծանր վիրավորվել են։ Լուրը հաստատվել է Թուրքիայի պաշտպանության նախարարության կողմից։ Թուրքիայի ՊՆ-ն չի հայտնում, թե կոնկրետ Սիրիայի որ շրջանում է իրականացվել հարցակումը թուրք զինվորների դեմ։ Ավելի վաղ Slime News-ը տեղեկացրել է, որ Սիրիայում մի քանի օր առաջ քուրդ զինյալները նույնպես հարցակվել էին թուրք զինվորների վրա։ Ջալալ Հարությունյանն ասել է. «Դրանք մերոնք են, չկրակեք»։ Զոհված Արթուր Ասրյանի հայր, Արցախի 3-րդ պատերազմում զոհված եւ անհայտ կորած զինծառայողների միության նախագահ Արմեն Ասրյանը վրդովված է բանակի ղեկավարության սխալ տեղեկությունների կամ տեղեկությունների բացակայության պատճառով Ցորի զորամասի D20 հրետանային դիվիզիոնի անհայտ կորած զինծառայողները իրենց երեխաներն արժանացել են այդ ճակատագրին։ Հրամանատարական կազմից զոհեր են եղել։ Հիշեցնենք, ՊԲ-ն զորամասի D20 Հրետանային դիվիզիոնի շտաբի պետ հրամանատարի տեղակալ մայոր Գևոր Գևորքյանին մեղադրանք է առաջադրվել։ Այս առիթով հրավիրված մամուլի ասուլիսի ընթացքում Արմեն Ասրյանը մանրամասնեց։ Այդ դիվիզիոնը 44-օրյա պատերազմի ընթացքում հայտնվել էր հակառակորդի դիվերսիոն խմբի ներգործության տակ, որի պատճառով 21 անհայտ կորած զինծառայող են կունեցել։ Մենք ծնողներս ինքնուրույն հետաքննություն ենք անցկացրել, մանրամասներ պարզել եւ նաեւ հասկացել ենք, թե ովքեր են անմիջական պատասխանատուները։ Օրերս այդ առիթով մեր դիմումների համաձայն քրեական գործ է հարուցվել եւ դիվիզիոնի շտաբի պետ Գևոր Գևորքյանը ձերբակալվել է։ Արմեն Ասրյանն ասաց, որ մարտական գործողությունների ժամանակ դիվիզիոնը հիմնական քրակային դիրքեր է զբաղեցրել Հադրութում եւ Վազգենաշենում։ Այնտեղից կատարել է իր մարտական գործողությունները մինչեւ հոկտեմբերի 5-ը։ Այդ օրը խնդիր է ստացվել երթ կատարել դեպի Հադրութի ուղղություն, այնտեղ մեր ստորաբաժանումները զորամասերը ծանր վիճակում էին։ Դիվիզիոնը երթ կատարելով Հադրութի շրջանում զբաղեցրել էր ակային դիրք ջրաշխարհ տեղամասում։ Սակայն վերադաս հրամանատարության կողմից ՓԲ հրետանու պետի ցուցումի համաձայն նրանք առաջ են շարժվել դեպի Հադրութ։ 9-րդ կիլոմետր տեղամաս կա, կրակային դիրքեր են զբաղեցրել։ Պարզվել է, որ այդ կրակային դիրքերը զբաղեցրել են հակահարված իրականացնելու համար։ Հակահարված իրականացնելու որոշում ընդունողները կոպիտ խախտում են թույլ տվել, քանի որ հակահարվածի համար 3 կարևոր պայման չի ապահովվել։ Հակառակորդը պետք է կանգնեցված լիներ, բայց այդպես չէր։ Հակառակորդը չպիտի ունենար մոտակա ռեզերվներ։ Մենք պիտի ունենայինք բավական ռեզերվներ, որ իրականացվեր այդ հակահարվածը։ Փաստացի բանակի ղեկավարությունը մարտի դաշտ նետեց իր վերջին ուժերը։ Մի կարևոր հանգամանք եւս։ Դիվիզիոնի համար այդ տեղանքը լրիվ անծանոթ էր։ Այդ ուժերին գլխովին շարքից հանել են։ Սա եւս մեկ պատճառ է դարձել հակառակորդի հետագա հարձակման համար։ Ո՞վ է սրա պատասխանատուն։ Իհարկե բանակի ղեկավարությունը եւ հակահարվածի որոշում ընդունողները։ Արմեն Ասրյանը շարունակեց. «Դիվիզիոնը մի կերպ վերադարձել է ջրաշխարհ տեղամաս, սակայն հրամանատարությունը հանձինս Գենադի Բաղդասարյանի ցուցում է տվել, թե շատ ենք հետ գնացել, դեպի առաջ գնացեք»։ Ֆիզուլի չհասած Ջուվարլու տեղամասում են դիրք ընտրել։ Ըստ Արմեն Ասրյանի հոկտեմբերի 8-ից 9-ին թեժ մարտերի ընթացքում 3-րդ մարտկոցը ԱԹՍ-ի կողմից խոցվել է։ Նա նաև այլ մանրամասներ ներկայացրեց։ Դիվիզիոնի հրամանատարությունը մի քանի անգամ խնդրել էր կողմնորոշվել, թե որտեղ է հակառակորդը։ Առաջնագիծը Հադրութի ուղղությամբ, բայց նման տվյալներ չեն ստացվել։ Իսկ զորամասի կողմից եւս նրանք ինֆորմացիա չեն ստանում, որովհետեւ զորամասը մասնատված էր։ Սա եւս բանակի հրամանատարության ղեկավարման վատ արդյունքն է։ Ցակուցրիվ էին եղած, իսկ զորամասի հրամանատարական կետը, որը պարտավոր է ղեկավարել զորամասի ստորաբաժանումը, գտնվում էր Աղդամի ուղությամբ։ Հստակ ղեկավարում զորամասի կողմից չկար, մանավանդ այն պարագայում, որ հրամանատարների տեղակալներին ուղարկել էին մարտի դաշտ, ով պիտի ղեկավարի զորամասը, որի կազմում էր նաև հրետանային դիվիզիոնը։ Իսկ կրակային խոցման խնդիրներ անմիջապես դիվիզիոնին տրվում էին ՓԲ բունկերից։ Արդյունքում հոկտեմբերի 12-ին երեկոյան դիվիզիոնի դիտակետը, որը կրակային դիրքից մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա էր, հեռու մատույցներում դիտարկում է ինչ-որ խմբի շարժ դեպի իրենց կողմը։ Զորամասի հրետանու պետը փոխգնդապետ Հայրապետյանը, դիվիզիոնի հրամանատար Թովմասյանը զեկուցում են բանակի հրետանու պետին,
որ դեպի մեզ ինչ-որ խմբի շարժ կա, ցանկանում ենք ճշտել ովքեր են։ Այդ ընթացքում միջև խորացված հրամանատարական կետից պատասխան գալը դիվիզիոնի հրամանատարը չի սպասում այդ պատասխանին եւ հրամայում է կրակել դիրքերին թողնել կրակային դիրքը։ Այնտեղից հասցնում են դուրս բերել զինամթերքի կրման մեքենաներ։ Այդ ընթացքում խորացման հրամանատարական կետից գալիս է հետեւյալը. Այդ խումբը մերոնք են, նայեք չկրակեք։ Սենսացիոն նյութ. Վանալճի հատակին 3000 տարվա հայկական ամրոցի ավերակներ են հայտնաբերվել։ Արչենոգի World կայքում հրապարակվել է Վանալճի հատակում հայտնաբերված ամրոցի մասին նյութ, որի հայերեն տարբերակը ամբողջությամբ ներկայացվում է Ամփոփ մեդիայի լսարանին։ Թուրքիայի տարածքում գտնվող ամենամեծ լճի հատակին հայտնաբերվել է 3000 տարվա պատմություն ունեցող բազմաբերդ մի ամրոց։ Ստորջերյա պեղումներն իրականացվել են Վանի, Յուզունջու, Զլ համալսարանի և Թուրքիայի արևելյան Բիթլիս նահանգի իշխանությունների կողմից։ Ասում են, որ ամրոցը համարվում է Երկաթի դարածաշրջանի հայկական քաղաքակրթության վերջին մնայուն ապացույցը։ Հայտնի նաև որպես Հայաստանի, Արարատի, Ուրարտուի և Վանի թագավորություն։ Լիճը հավանաբար խառնարանային ծագման է, որն առաջացել է Վանի նահանգի մերձակայքում գտնվող Նեմրութ լեռան հրաբխային ժայթքումից։ Ներկայումս ջրի մակարդակը մոտ 150 մետրով բարձր է, քան Երկաթի տարածաշրջանում էր։ Վանալճում կատարված ուսումնասիրությունների արդյունքում ջրասուզականները գտել են տարիներ շարունակ լճի խորքերում պահպանված ամրոցի մի պատը, որը ըստ նախնական վարկածների հավանաբար կառուցվել է ուրարտական ժամանակաշրջանում։ Ընդհանուր առմամբ փորձագետները մոտ 1 տասնյակ ուսումնասիրություններ են կատարել լճում, միջև որ հայտնաբերել են կորած ամրոցը։ Ջրասուզականները գտել են աներևակայելիորեն լավ պահպանված պատը, որը հավանաբար կառուցվել է ուրարտական ժամանակաշրջանում։ Ամրոցի բացահայտման գործում ջանք չեն խնայել մի խումբ հետազոտողներ, որոնց թվում Թահսին Սեյլանը, ով ստորջրյա լուսանկարիչ է և տեսագրող է, ինչպես նաև ջրասուզակ Կումալի Բիրոլը և Վանի Յուզունջուզիլ համալսարանի դասախոս Մուստաֆա Ակքուշը։ Հետազոտությունները նախաձեռնելուն նպաստել են մարդկանց պատմած լեգենդները ջրի հատակին թաքնված հին ավերակների մասին։ Այդպիսով Վանի թիմը որոշեց հանձն առնել հետախուզական գործը, ինչի արդյունքում հայտնաբերվեցին մետաֆորմոզյան նստվածքային ժայռեր, կորալներ և նույնիսկ ռուսական խորտակված նավի մնացորդներ, բայց նրանց այս բացահայտումները գնահատականի չարժանացան։ Որոշ ժամանակ անց, երբ արդեն հայտնաբերվեց քարե ամրոցը, որը քայքայեց պաշտպանվել էր լճի բարձր ալկալյան ջրի շնորհիվ, նրանց հետախուզական աշխատանքը վարձատրվեց։ Ամրոցի, ինչպես նաև տարածքում գտնվող մի շարք գյուղեր և բնակավայրեր կառուցվել են այն ժամանակ, երբ ջրի մակարդակը շատ ավելի ցածր էր, քան այսօր։ Հուրլի Դել Նյուիզի հետ զրույցում Սելյանն ասել է. Շատ քաղաքակրթություններ և մարդիկ բնակություն հաստատեցին Վանալրճի շրջակայքում, ովքեր լիճն անվանեցին Վերին Ծով։ Նրանք հավատում էին, որ այն շատ խորհրդավոր իրողություն է, որ այն շատ խորհրդավոր իրողություններ է թաքցնում։ Հավատալով դրանք մենք աշխատում ենք բացահայտել լճի գաղտնիքները։ Ուղղակի հրաշք է այս ամրոցը ջրի տակ գտնելը։